Հայաստանում ժողովրդավարական փոփոխությունները եղան այն ժամանակ, երբ աշխարհը շարժվում էր ավտորիտար կարգեր հաստատելու ճանապարհով։ Գնահատականը ամերիկացի փորձագետինն է, Փոլ Ստրոնսկին, Հայաստանի իրադարձություններն ուսումնասիրում է 20 տարի, նկատում է նման փոփոխություններ սպասելի էին։ Սահմանադրության փոփոխությունն ու նախկին նախագահի վարչապետի պաշտոնի ստանձնումը ստիպեց մարդկանց փողոց դուրս գալ։ Չէ՞ որ Սերժ Սարգսյանը 2014-ից մի քանի անգամ հրապարակային հայտարարել էր, չի հավակնում այդ պաշտոնին։ Մարդիկ հոգնում են, երբ կառավարիչները երկար տարիներ չեն փոխվում, իսկ երբ չի փոխվում նաև նրանց սոցիալական վիճակը, դժգոհությունների առլիքը զսպելն անհնար է։ Ամերիկացի փորձագետը նկատել է, ներհայաստանյան խնդիրներն անուշադրության մատնելու լավագույն պատճառը արտաքին մարտահրավերները շահարկելն էր։ 2016-ի ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ կոռուպցիան հասել է բանակին, իսկ այդ հարցում հայ հասարակությունը գերզգայուն է։ Հանրային համաձայնությամբ ներքին բոլոր խնդիրները ստորադասվում են արտաքին մարտահրավերներին, բայց քառորդյա պատերազմը ցույց տվեց, անվտանգության երաշխավոր կառավարությունը խնդիր ունի։ Փոփոխություն չեղավ քվիարկությամբ, հանրությունը փոխեց փողոց դուրս գալով։ Ռուս փորձագետը ուսումնասիրել է հայրենակից գործընկերների մեկնաբանությունները, նշում է անընդհատ փորձել եւ հիմա էլ փորձում են Հայաստանում տեղի ունեցածը ներկայացնել որպես գունավոր հեղափոխություն։ Մոսկվայում ես շատ եմ հանդիպել մարդկանց, որոնք քայլելիս կամ հասարակական տրանսպորտում ակտիվորեն հետևում են Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջի ուղիղ հեռարձակումներին։ Հետո արդեն տեսանք, որ հայկական սփյուռքի որոշ ներկայացուցիչներ նույնիսկ եկան եւ իրենք էլ մասնակցեցին բողոքի ակցիաներին։ Փորձագետները նշում են, շարժման երիտասարդ առաջնորդները կարողացան հանրությանը պասիվ Facebook-ում մեկնաբանություն անող ցուցարարներից դարձնել ակտիվ փողոցում պայքարողների։ Թավշյա հեղափոխություն իրականացնողները, սակայն, խոստովանում են, վերջնական այդպիսի արդյունք չէին էլ կանխատեսել։ Քաղաքական դաշտում աջակիցները քիչ էին, ապավինում էին միայն մարդկանց աջակցությանը։ Քաղաքացիական հասարակության հետ սկսվեց երկխոսություն, եւ մենք հիմնական մեր քայլերը ներկայացրեցինք նրանց եւ աջակցություն ստացանք։ Թավշյա հեղափոխություն ինչու եւ ինչպես, թեմայով միջազգային համաժողովի նախաձեռնողը նորաստեղծ Օրբելի վերլուծական հետազոտական կենտրոնն է։ Գրիգոր Հարությունյան, Վաչակամ Պետրոսյան, Լուրեր։